Այո, ցեմենտը ռազմավարական նշանակության ապրանք է եւ այս հարցը բարձ լուծում չունի, ինչպես որ փորձարարում ներկայացնել, դրա բազմավեկտոր ազդեցությունը իսկապես կարիք ունի շատ լուրջ ուսումնասիրության, այո, սկսած շինարարության վրա ազդեցությունից ավարտված բնապահպանական հետևանքներով ի վերջո։ Եվ երբ որ որոշում է որոշակի գին եւ շուկան հավասարակշռելու տեսակետից չափազանց կարեւոր է, պարոն փոխնախարար, որ բոլոր կոմպոնենտները հաշվի առնվեն, ոչ թե մեխանիկական ինչ-որ մի գին որոշվի, որը շուկայում ճկունություն չի հաղորդում, այլ ընդունվի բանաձև, որը հավասարապես կտարածվի բոլորի վրա ներմուծման եւ արտադրության, բայց որտեղ կոմպոնենտ այնպիսին կլինի, որը հաշվի կառնի այս բոլոր բեռնվածությունը, ինչպես նշեցի, շրջակա միջավայրի վրա բացական ազդեցության համար կատարվող փոխհատուցումները ավարտված ռազմավարական նշանակության տեսակետից շուկայում իր ազդեցությունը եւ հետեւաբար sense բարբերաբար բերել ինչ-որ փոփոխություններ իրականացնել առանց հաշվի առնելու համակարգային խնդիրը կարծում եմ ճիշտ չէ։ Այո, 2000 դրամ իջեցնել են, ժամանակել ենք, մենք քննադատել ենք եւ կանխատեսել ենք այսօրը, որ սա բերելու է նաեւ այլ իրավիճակի, երբ որ տեղական արտադրողները սկսելու են արդեն ճնշվել դրսի ներմուծման ծավալներից, կլինկերից սկսած ավարտված հենց պատրաստի ցեմենտի ներմուծման ծավալներով, բայց այն ժամանակ չլսեցիք, հիմա էլ ենք ասում ենք սա համակարգային լուծման անհրաժեշտություն ունի, ոչ թե մեխանիկական ամեն անգամ բերել տուրք փոխել եւ նկատի առնել, որ շուկայում դրա ազդեցությունը, որտեղ ինքը ի վերջո նաեւ համակարգաստեղծ ապրանք է, պարզապես ջուր չէ, խմեցիրու վերջ, ինքը այո շինարարություն, կառուցապատում, իր ազդեցությունը պետք է ունենա նաեւ շուկայի մյուս ապրանքների վրա եւ այսպես շարունակ։